Հայաստանի 1000 հարկ վճարողների ցանկում 2024 թվականի հունվար մարտի տվյալներով 68-րդ հորիզոնականը զբաղեցնում է վճարումների ընդունում իրականացնող Telcel Փակբաժնետ իրական ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 961,982,000 դրամ հարկեր, Թուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 59,234,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 96,746,000 դրամ եկամտային հարկի գծով, 9,345,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 796,657,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջետ։